Բարև բոլորին, ձեզ հետ լայխն է եւ մենք այսօր կխաղանք 1-1-1-ի դեմ բոյզի նավի հետ։ Բարև, ասա բարև։ Բախտով գրեց մարդը։ Եկեք շնորհավորենք։ Ալավ։ Nada que enchamar no. Nada que enchamar no me sutina aquí. Pinko tú son ya de acá. En oro es house da sobre jajón. Un es normal. Ya es bombas de no. Խոս ախի չես խոսում։ Ո՞նց չգիտեի։ Արա դաժը այում ես դրել։ Դաժը։ Չիտա։ Ալտայով ինքը։ Все. Эй, сумма или в Корее? А в PayPal у нас? Я нам качал глухан деревац, Мипа. Чуть захмите прита. Легетари. Вах! Мега хапу, мана, ну мы дейка, гну марш зах. А вы пам векар. This is a music. Հնի մավ բայ փողուն ես։ Այդ պինգս կեզ ոչ մանը չի անում։ Սավ։ Այդ ինը շնակումա, որ մի քիչ բաց է խաղում։ Ալավտիկո։ Ավպի փողջուն էր մարդը։ Յոթանասունա։ Բինգըտ։ Վախարա իրկուած զենք աղա։ Հպա։ Մոլոտեց։ Իմոտ քո պինկը 80-ն է հիմա ցույց տալի, քո մոտ ի՞նչ կանա։ Այդ նորմալ է։ Իմը 2-ս է։ Մարդը գնացել է Ա։ Յա, այդ մո այդ նույն մա լավ է։ Mas vai, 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 eu não me entendo. Eu não vai, eu não vai. Vá, vá, esta é uma chitia. Ah, já, se eu vou lhe fazer cá. Até aí. Codem te acha, Tom. Codem me ulis pump, te octa, Codem.
ժողովուրդ, այս վիդեոյի տակ հավաքեք մենք ասա քանի լայք 20 ճիշտ ասում հավաքեք 2 չելա Այդ կանալը հատուկ նուբերի համար է եթե դուք նուբեք պատկիսկ լավ կատարում Այդ կանալը ինքնուսում է խաղերի վիդեոներ դրանց եթե ձեզ շատ ես այդքան քիչ-քիչ եմ ես իրանից քիչ-քիչ եմ վիդեոներ գտնում դրանց որ եթե շատ շատ եք ուզում խաղային վիդեոներ նայել հետևեք Տիկո կանալ տանունը ինչ էր Բաղդասարյան ինչ Բաղդասարյան լայվ Բաղ Ութը կյանքով մարդը ինձ սպանեց Կարելի է մի հատ Հաստատ Հանտիկով Այս պաղկվել մաղկվել ես Ապոխ չուն է ապե Ակա, ակա, ակա Ժողովուրդ ինչ տեն մեկ չէ ոնց ինչ լավ եմ խաղում այս ենտ նայք նայք Լայք դրեք ձևը սովորացնեմ իմ խաղալով Տիկով կպել եմ մի հատ գոնը ճիշտ ասա Այ չիտ ջոկը պատ իսի չիտ էր օգտագործում Ինպես նորմալ խաղացողի դեմ հրա Ուրիշ ձև չկա չէ Արի նորից մեջ տեղ է, դու խունես Այդ տենց This is it Love elitico. Is Bayez gonna say? Touch a good day. After that, the purchase to Ayes. Արա բախտդ բերեց լավ ժողովուրդ նայեք ինչ եմ անում հապապա իսկ մի կրակյարը քեզ քոզենքիս թանկա ուծ կակ պարոն Բաղդասարյան չես կարում Այստե Ստեից կրակոցներ ա գալի բայց Նայք ով կրեց էսի կրում այսի վերջ 7-7 ա միջով 8-ից ա եցի էլ Նայք հիմա ով ա կրում Տիկո Դու ես վիդիո որդ նայս է իմ կանալում Քո համար սուրպրիզ եմ պահե մեջը Հատուկ սկին Սկինի կոդա
Բինգդ 126 Լավ, արի հիմա էլ դու ինձ կանչի Տենց է ինգ պինգ նամբար, պինգ պինգ նամբար ձեր Լավ Ինչ կոնտը թե տեղորիս Ախ դու Ես մի ույնը Իմ Ես ույնը նենց չեմ կաղեր, նախորդը ինների նուման, ուրիս տեղով Ձերնը տել ամի կիշկ ախը Ախ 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 Հա կպել ես Ենքան շատ չես կպել որ գաս Հսրան այդ Այդ էց չորսը կյանք էր մնացի ապը, չորսը կյանք էր մնացի հանքիս ուղոն էի թումա ես ես եմ այո ժողորդ ճատ այն մեկ չեր, նախորդ օյնի պես չեմ խաղում, մեկը կրեմ նկացինում նախորդ օյնի պես լավ չեմ խաղում, մեկը կրեմ ոզողով չի դիկո դու իմ վիդյոն կլայք ես, չէ հա, նախորդ վիդյո էլ մի հատել եմ վիդյո նկար է այդ ժամանակ շատ քիչ է ելը Ինչպես տեսնում ենք, այս աշխարհում կան շատ կռիվներ, որոնց մի տեսակն է Բաղդասարյան լայվ կանալի տերը, այս Տիկո, նենց մի արա, նախորդ օյնների պես խաղամ քեզ, կարեմ, ժողովուրդը կհասկանա ինչի հետ եմ Նախորդը ութով կրեցի, ութով 7 էր, բայց դե կապ չունի Հանումը 26 կյանքը մնաց է Որտը 26 կյանքը մնաց է Բա, բա Նսա Լավ էլի դու Հիմա ուզ մեզ ասես դու M4-ից փոխել ես պիստալետ, որ ինձ իսպան ես Արա, ես իմ համար զենք է, ոխում դու միամիտ մտում ես նեղս, ու ինձի, հա, միամիտ էլ, ինատու չմտար, բինգտ կախեց մտար նեղս Ողովորդ, եթե ես ոյնը կրվեմ, ես կսում եմ նախորդ, են նախորդ հանդի պես խաղալ, այսիքը շատ լավ ու կրել, մի երկոյն, կոնը Ասա Ինչը? Ով ա գրե 5 միլիոն Հա? Հենց նոր գրեց կեզ Հինք միլիոն է տիկարմ պայում մի հատ ամեզինք բանկայնք կարմը կազինոյ բա կրում Հախը կրմպը կրմպը կնկար ենք այս կանորով այս վիդյոյի տակ հավակվի 10 լայք կնկար ենք կրմպը այսքն դիկո դու վաղկար ես կրմպը նկար ես
ինքը իր ուղարկած կրակը։ Ջոկա մտա չի նկատի, այսա գարվեստ մի բան անեի։ Ախ դու կարիս, եկել ստեմ։ Ապե լավ, այս ախ քարտեզ ու խաղում, մենակ մեջտեղ ենք խաղում։ Capella. Xanchers can que esto reverte para indicar en campo de cuarto. Muy calca el marco, yo. A perfecto, si le cabrón, su carro es lindo y me está dando su bajes. Ah, vos pa' yo pasa, pe. Ah, vos pa' nada, les me han cabrón, vos y más gusas, ni lugar, si fuera que no. Փոխում ես ավպը։ Նոր ավպ ես առնում։ Ինքը իր կարակները։ Այս ինչ կարակները։ Փոխ։ Ավպը փոխել է դու։ Ավպը եմ նորից։ Փոխել նոր ավպ է առել։ Ինչ խելացի ես դու։ Այ ես էլ մեջտեղ չեմ գալու, հա, գնաս դուց։ Չէ, չէ, վախծա, մեղքս գալիս ես։ Ու կգամ, լավ։ Քորցար։ Ես ինչ վատ խաղա։ Շնորհավոր ծնու, ամանոր և սուր ծնու։ Մարդ է այմ անուբն խաղնի։ Սի շատ բաստեղա։ Սուկա կումց անետոցը։ Ուրը տրակար։ Ինչի տաստին կյանք մնաց։ Հի։ Այս մա ես կրված եմ այս ագիր է։ Լաղ կթող եմ միոնքը կրես, ուր ես, բյում եմ ես, բյում բոմ եմ դրեմ։ Լավ, լավ, բյում բոմ եմ դրեմ։ Թե մեկակ ես։ Նայք դանակով խարդիմ, բող, դան։ Որ դանակս ձերս չլներ կրխը պեիք ես։ Հա թողիմ ապեր, ժողորձը տեսա, որ իսկ ես թողիմ։ Ավ, բախ, բախ, բախ։ Ավոր գիտեր մակի։ Ստրոնգ։
Այո, ասում եմ ու գալիս է ա։ Ոխ, որա դու 13 կյանքով ողջ մնացիր։ Ժողովուրդ, էսի ինձ անում եմ ձեր համար եմ անում, որ միշտ կրեմ։ Ոբշում դուք չոգաք։ Արի կենտրոն։ Արի կենտրոն ասեմ։ Capa? Ayo. Kagala incha bu check safarım. Video kısağını kropa gülme kar. Uzun es? Pinker lav chi, vajt de lav ari verchin mi oin. Mi oin sıranı kank. Ha mi oin. Mi round, mek. Of da var açın mek. Voç en ni uaki. Kımı tatsın ki vor lav akavum uaki esor çeru. Ama çet. Հա ու վաղաչինը դարավ էրկու, կամ դու ես կրում, կամ ես մետրում, մի հատ է ուսեմ։ Հա տեսա։ Արի կենտոն, կենտոն, կենտոն։ Լատ։ Գալիս ես կենտոն։ Ես որդ էր պաղտվե, որ չէի կպնում։ Քանի է կյանքեր քեզ մնացե։ Լավ ժողովուրդ։ Լավ։ Դե թող կրակեմ։ Բայց թող կրակեմ, ինչ սպան ես։ Նայ։ Ոյ ես կու։ Ալա ճիճիստ ես ասում։ Լավ է, հաջող ժողովուրդ, ձեզ կտեսնենք հաջող սերիաներում։ Տիկո մի բան ասա։ Ով ավելի լավ խաղաց, ճիշտ է ես։ Հետո։ Դավա, կոմ, արի դանակներով վերջինակը մկտեմ, դանակներով ասի։ Լավ։ Աս, արես։ Դու մի հատ ձև ասա, ես քեզ սաղ ձևերով կրեմ։ Արա, ես ճոգմեք ով այսի, ով ես դու, նորմալ արա դանակներով, իրեք, իրեքը։
Ես հա վերջին անգամ դանակներով ով գրեց։ Ինչա, չիտը։ Հա չէ, չի անձրտած, չի։ Բա ինչ դու պտեր անջատած։ Բախ։ Լավ բախի պուս։ Լավ հաջողություն շաղավոր։ Սավ, սավ, սավ։